Հասցային օրենք դիրքը հաստատվեց ԵՏՄ-ը, ասենք ինչ է դա Հայաստանի բիզնեսի համար նշանակում։ Դա նոր հնարավորությունները, որ ավելի պարզացված ընթացակարգ էր սահմանված, որով մեր գործարներն ավելի հեշտ արտաքին ապրանքաշրջ շրջանառությունը կիրականացնել են։ Իսկ եթե գնահատենք ԵՏՄ-ին, Հայաստան արդեն 2 տարի է, երկրորդ տարին ավարտվեց, դուք ո՞նց կգնահատեք որպես դրական։ Դրական, որտեղ արտահանումները մասնավորապես Եվրասիական տնտեսական միության շուկան արտահանումները աճտեր ունեցել։ Պանկարյան, այսօր լրանում է վարչապետի պաշտոնավարման 100-երորդ օրը, ինչ եք կարծում, հաջողվեց իրագործել այն խոստումները, որը տվեց պարոն Կարապետյանը, մասնավորապես ազատ հավասար պայմաններ գործարարության համար։ Միարժեքույն, եւ դա ոչ միայն ես կարող եմ դարձնել, այլ նաեւ մասնավոր հատվածն արդեն արտանագրում, որ լուր դրական փոփոխություններ կա։ Այդ դեպքում ինչու՞ նոր խաղացողներ չկան շուկայում։ Հին օլիգարխներն են, հին մոնոպոլիստներն են։ Ինչու էք տենց վստահաբար շեշտում, որ նոր խաղացողներ չկան։ Նոր ներդրողներ կան, նոր բանակցություններ իրականացում, կարող է կոնկրետ ասել։ Միջև ներդրումներ չիրականացնեն, վերջացնեն, ամները հնչեցնելու ճիշտ։ Պարոն, տարին ինչ եք կարծում, ինչ տնտեսական ցուցանիշով կփակենք, օրինակ առաջին 11 ամիսը 0.6% է ընդհանուր տնտեսական ակտիվության ցուցանիշը, հնարավոր է անկում ունենանք այս տարի կամ 0-ին մոտ իրավիճակ։ Արդյունքները կլինեն դրական, ես կարող եմ արձանագրել, որ աճ ունենք ու բավականաչափ աճ ունենք արդյունաբերության ոլորտում, մոտավորապես 6-7% աճ կարձանագրենք արդյունաբերության ոլորտում, աճ կարձանագրենք ծառայությունների ոլորտում, աճ ունենք արտահանման ոլորտում։ Իսկ ողջ տնտեսությունը 2-2% աճ կլինի դրական։